Կտրիչ Ներսիսյանի հեռացումից հետո Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու նորոգման իմ առաջարկած ճանապարհային քարտեզի երկրորդ Ա կետը նրա մասին է, որ եկեղեցու նոր կանոնագիրքը պէտք է անդրադարձ ունենա Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հոգևորականի բարեվարքության կանոններին եւ դրանց պահպանման երաշխիքներին։ Սա չափազանց կարեւոր է, որովհետեւ այսօր, ըստ էության, Հայաստանի Հանրապետությունում հոգևորականի բարեվարքության կանոններ գոյություն չունեն, այսինքն մենք չգիտենք, թե համաձայն եկեղեցու կարգի հոգևորականը իր ամենօրյա գործունեության եւ կյանքի մեջ ինչպիսի չափանիշների պէտք է համապատասխանի։ Ընդ որում խոսքը վերաբերվում է թե ամուսնացյալ, թե կուսակրոն քահանաներին, ընդ որում ես կարծում եմ, որ նաև եպիսկոպոսաց դասը, հոգևոր դասը պէտք է քննարկի եւ որոշման գա մի հարցում, արդյոք պահպանվում է կուսակրոնության ինստիտուտը, թե չի պահպանվում։ Եթե պահպանվում է, արդյոք դա բացարձակ պայման է, պարտադիր պայման է եպիսկոպոս լինելու համար, թե կարող են լինել ինչպես կուսակրոն, այնպես էլ ամուսնացյալ եպիսկոպոսներ։ Բացի սրանից, եթե կուսակրոնության ինստիտուտը պահպանվում է, պետք է նաև հստակ պարզաբանվի, իսկ թե ինչ է դա նշանակում, որովհետև հիմա վերջին ամիսներին մենք հասկանում ենք, որ զանազան մեկնաբանություններ անելու փորձեր կան եւ պետք է հարցերին շատ հստակ պատասխան ունենալ։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ այս հարցերը հոգևոր դասը պետք է ինքը քննարկի եւ որոշի։ Այստեղ խնդիրն այն է, որ ինչ էլ քննարկի եւ որոշի, այդ կանոնները պետք է հրապարակվեն եւ հանրությանը հասանելի լինեն, եւ երկրորդը, պետք է նաեւ մեխանիզմներ լինեն բարեվարքության այդ կանոնները պահպանելու, դրանց հետևելու։ Պետք է հստակ լինի, թե վարքականոնի, բարեվարքության որ կանոնի խախտումն է, որ բերում է հոգևոր ծառայության հետ անհամատեղելիության, որոնք են, որ կարող են ունենալ ավելի մեղմ հետևանքներ, եւ բացի դա հանրությունն էլ պետք է իմանա, թե որևէ հոգևորականի բարեվարքության հետ կապված կոնկրետ խնդիրներ ունենալու դեպքում, փաստեր ունենալու դեպքում, որ մարմնում է, որ այդ փաստերը կարող է բարձրացնել եւ ստանալ հարցերի պատասխանները, ընդ որում սա վերաբերվում է թե անհատին, թե հանրությանը, որովհետեւ շատ հարցեր կան, որոնց պատասխանները պետք է հնչեն։ Ուզում եմ հիշեցնել, ես այսպիսով մեկնաբանում էի իմ առաջարկած ճանապարհային քարտեզի երկրորդ Ա կետը, հաջորդիվ մյուս կետերին նույնպես կանդրադառնամ։